Նախև առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել Արգելի Մարզպետ մեզ հյուրընկալելու համար։ Սովորաբար պաշտոնի փոփոխությունը ենթադրում է նաև կառավարման համակարգի փոփոխությունը, ըստ էության, որն է լինելու ձեր հիմնական շեշտադրումը Սյունիքի մարզը զարգացման ճանապարհով տանելու առումով։ Դեռից թվում է պատասխանը մեկն է, դա պրոֆեսիոնալիզմը միմիայն այն կադրերի, ովքեր կան իրենց տեղերում, և այն մարդիկ, որ մեր հրավերքով գալիս են կամ են փորձում ենք տեղաշարժանելով, համարելով, որ այն ոլորտը, որտեղ իրանք հիմա աշխատում են, ու այդքան էլ իրանց տեղում չեն։ Ձեր նշանակումից հետո որոշակի փոփոխություններ եղան որոշ ոլորտներում, մասնավորապես նկատելի էր առողջապահության ոլորտում կադրային քաղաքականության փոփոխություն։ Ինչով էր դա պայմանավորված։ Ինչպես ասեցի, այն հանգամանքներով, որ մարդիկ, աշխատակիցները կոնկրետ բուժ ոլորտի, իրանց տեղերում չէին գտնվում, ինչը բերել էր մի շարք խնդիրների, որ վստահությունը դեպի մեր բուժ ծառայությանը, մարզայինի մասինա խոսքը իհարկե, կորել էր, և մարդիկ, որպեսի ծննդաբեր էին, գնում են Երևան, այն դեպքում, որ մենք ունենք ստեղ շատ նոր ժամանակակից և հագեցված բուժ կենտրոններ, դրան վերաբերված։ Իսկ ինչու հենց բուժ ոլորտը, որտեղ առաջ իսկ իմ համար տեստ իրախնդրել էի որպես մեր բուժ ծառայությունը, և գիտեք, որ վերջի դեկտեմբեր ամսի 20-ի ընթացքում Մահեր եղան շատ կարճ ժամանակահատվածում, ինչն էլ ավելի նպաստեց արագ որոշում կայացնելու այդ ոլորտը, և փոխվել են 5 բուժ կենտրոնից 4 գլխավոր բժիշկներ։ Ըստ էության, միշտ խոսվում է նաև այն մասին, որ Սյունիքի մարզի առողջապահական հիմնարկները համենայն դեպս տեխնիկապես վերազինված են, մեծ մասամբ վերանորոգված են, բայց կադրային քաղաքականության հետ կապված մշտապես խնդիրներ են ունենում, և ճիշտ է, թեև տնօրենները փոխվում են, բայց ամեն դեպքում բուժական կազմի որակական հատկանիշների բարձրացման հետ կապված ինչ ծրագրեր ունեք կամ ինչ քաղաքականություն։ Մենք բացի դրանից, որ մենք ունենք ծրագիր, մենք արդեն դա իրականացնում ենք հենց հիմա, և Քաջարանի բուժկենտրոնում, և Գորիսի, և Կապանի, և Սիսյանի, այնտեղ համալրվում են նոր մասնակետներով, որոնք հրավիրվում են Երևանից, որովհետև ցավոք մասնակետները բոլոր պրոֆեսիոնալ և անիմաց լքում են մարզը, դե հասկանալի է, գնում են ավելի շատ գումար վաստակելու հետևից, դրանով տուժում է մարզը, ու քանի որ այդ հիվանդանոցներում արդեն տիրում է այլ մթնոլորտ, ինքը սերթանում է այդ ծառայությունը կոնկրետ իր շրջանակներում, ու սկսում է մահանալ բնակավառը, վերացական եմ իհարկե ասում։ Հիմա մենք բերում ենք մեր արտաբյուջետից, ֆինանսավորում ենք լրացիչ նշանակում այդ մարդկանց, որպեսզի իրանց ստիմուլ հանդիսանա իրանց համար այստեղ մնալը, որովհետև իրանցից շատերը Սյունիքի չեն։ Իհարկե դա բերում է լրացիչ խնդիրների, դա և ծախսային առումով։ Այո, իհարկե։ Առողջապահության ոլորտի մասին նշեցիք, որ ձեր ուշադրության կենտրոնում էր։ Կան արդյոք էլի ոլորտներ, որ առաջիկայում պլանավորում եք կադրային քաղաքականությունը փոխել կամ ծառայությունների որակը։ Հակրտությունն է։ Չնայած որ Սյունիքը առաջատար տեղերում է գտնվում ընդհանուր կրթահամակարգի Հայաստանում, ես տեսնում եմ այնտեղ մի շարք խնդիրներ, այսինքն, որը հնացած, նույնպես սերթացված, այդ որերից մեկն է մայր աղջիկ, տղա հայր, այդ սերնդափոխությունը, որ ինչիսկ պատճառով իրանք որոշել են, դա նույնպես որպես սեփական հիմնարկ են դրադիտում, այդ դա եմ ես արմատախիլ անելու ինչը վերջ։ Իհարկե դա չի վերաբերվում այն փոքր համայնքներին, որտեղ իրար բոլորը գրեթե բարեկամ են, ու ինչ-որ այդպեսի եռարխիական, այո, չունեն ռեսուրս, իհարկե։ Բնականաբար
այն քաղաքները, որտեղ որ արդյունաբերություն կա, մասնարարպես հանքարդյունաբերություն, զբաղվածության առումով որոշակիորեն ապահովվածություն ունեն, բայց Գորիս եւ Կապան ներողություն, Գորիս եւ Սիսիան քաղաքները օրինակ զբաղվածության հարցը բավականին լուրջ խնդիր է։ Ընդհանուր առմամբ այս առումով ինչպիսի ծրագրեր ունեք, որովհետև ես կասեի ոչ միայն Գորիսում կամ Սիսիանում, գուցե եւ ամբողջ մարզի մի շարք համայնքներում ցա առաջնային խնդիր է։ Կապանում էլ այդ խնդիրը, Կապանում ավելի բարձրականաց տոկոսային ծողը, քան Գորիսում։ Այդ առումով մենք նախաձեռնել ենք նույնպես մի քանի ծրագիր, որը բնորոշալ լինելու ամեն տարածաշրջանին։ Գորիսի համար դա զբոսաշրջիկությունն է։ Մեր մարզպետարանի կառուցվածքային փոփոխությունը արդեն իսկ հավանություն անցավ կառավարությունում, եւ մեր մոտ մենք ստեղծեցինք տուրիզմի բաժին, որի գլխավոր նպատակը լինելու է այդ տարածքի հոսքը Պարսկաստանից եկած զբոսաշրջիկներին հնարավորչապ կանգնացնենք այստեղ։ Կապանի համար կոնկրետ դա ավելի շատ արդյունաբերության մասին է խոսքը գնում։ Մենք արդեն սկսել ենք երկու պրոյեկտ, արդեն իրականացնում ենք, մեկը դա ռետինե գործարանն է, վերամշակման եւ խողովակների պատրաստման երկու գործարաններ մի տանիքի տակ են աշխատելու, եւ սնունդի արտադրություն ենք այստեղ ձեռնարկել իտալացիների հետ, որը լրացիչ կտան 50-ից ավել աշխատատեղեր Կապանում։ Պարոն Հակոբյան, տուրիզմի մասին խոսելուց սովորաբար միշտ նաև այդ ծառայություններում ներգրավված գործարարները, մասնարարպես հյուրանոցային, ընդգծում են, որ ենթակառուցվածքների ցածր զարգացվածության մակարդակը մշտապես խանգարում է, նկատի ունեմ ճանապարհներ, ընդհանուր սպասարկման ոլորտ, ոչ միայն հյուրանոցային, նաև սրճարանային օրինակի համար։ Այս կոնտեքստում ինչ ծրագիր ունեք զբոսաշրջության զարգացման հետ կապված, նկատի ունեմ, այսինքն տուրիստին ինչ ունենք մենք առաջարկելու, բացի նրանից, որ ունենք շատ լավ բնություն եւ որոշակի ծառայություններ։ Մենք մարզում ունենք 100-ից ավել հուշակոթողներ, որը նաեւ շատ հետաքրություն կարող է հանդիսանալ նույն անգամ Պարսկաստանի եկած զբոսաշրջիկների համար։ Բացի դրանից, մենք հրավիրելու ենք պարսկագետ մասնագետներ, ովքեր իրենց համար ամեն բոլոր պայմանները կստեղծեն, որ իրանք այստեղ զգան իրանք շատ հաճելի միջավայրում եւ մեր ծանոթանան մեր մշակույթին։ Դա է մեր հիմնական խնդիրները, բայց դա ձեր եւ ենթակառուցվածքները, դա բավականին գլոբալ խնդիր է եւ դա մենք մի քանի ամսվա ընթացքում չենք հասցնի դավել, բայց մենք այսօրվանից արդեն դա սկսում ենք անել, ավելի ճիշտ երեքվանից։ Նկատի ունեմ, որ ունեք ծրագիր, որ պետք է գործարարների հետ համագործակցեք, ներդրումներ անեն այստեղ օրինակի համար մեր մարզում։ Միանշանակ մենք մի քիչ ուրիշ ֆորմատ ենք ընտրել, բացի գործարարների տեղի, արդեն իսկ մեր բոլոր գործընկերները, գործարար, դուք երևի գիտեք, որ հունվարի 1-ից գործում է Սյունիքի զարգացման եւ ներդրումների հիմնադրամը, որտեղ մենք ակումուլացիա ենք անում գումարներ մեր գործընկերների կողմից եւ առհասարակ բավականին, ու ոչ շատ մեծ իհարկե, բայց անհատները եւ գործարարները ցանկություն են հայտնում աջակցել հիմնադրամին։ Իսկ հիմնադրամը իր հերթին աջակցում է երկու հիմնական ոլորտներին, որը մենք տեսնում ենք այսօր թիրախային՝ դա գյուղատնտեսությունն է եւ միջին եւ փոքր բիզնեսին աջակցումը։ Գյուղատնտեսության մեջ ինչ ծրագրեր ունեք։ Գյուղատնտեսությունը, ուրեմն, ցավոք Սյունիքի մարզը լինելով բավականին ակտիվ գյուղատնտեսական առումով, այսօր զիջել է դիրքերը, դա կախված է մի շարք հանգամանքներից, մասնավորապես գյուղտեխնիկայի պակասություն, ոչ գրագետ սերմացումների օգտագործումը, այսինքն վերեմ օրինակ գյուղացին ցանում է ծորեն, վերքավակում է մյուս տարին ցանում է ծորեն, հավաքումը երրորդ տարին նույնպես ցանումա ծորեն, արդեն ծլունակության խնդիրը առաջանում։ Հետո չի հավաքում անհրաժեշտ քանակը, որպես ինքը կարող է իրացնել, իսկ ինքը արդեն սերմացում վերցրել է կառավարությունից եւ ունի պարտավորություն կառավարության առջև, չի կարողանում այդ սերմացումները, գումարները վճարել ու ընկնում է ծուղակի մեջ։
գնում է վարկա վերցնում, փորձում է դա փակի, իր վերջի բան ասում նա փորձում վաճառել։ Դրա համար դա կանխելու համար մենք որոշում կայացրեցինք մեր ֆոնդով, մենք փակեցինք 12 տարվա ամբողջ ծախսը, ամբողջ պարտքը։ Գյուղացիներ Սերմանցուրի ամբողջ պարտքը փակված է։ Եվ հիմա ջանքեր ենք կիրառում, որ 13 թվականներ փակենք։ Դա շոշափելի գումարներ են հավատացեք։ Ուրեմն, ինչ վերաբերվում է գյուղ տեխնիկային, կառավարության հետ նախաձեռնել է MTS կոչված ծրագիրը, որը մենք էլ առանձին բնականա մինչև այդ նախաձեռնումը կլաս գերմանական ընկերության հետ ակտիվ բանակցություններ ենք տանում, որպեսզի լիզինգային պայմաններով ներմուծենք գյուղական նշանակության տեխնիկա։ Մեր պատկերացումով մենք բացելու ենք երկու կետ, մեկը Սիսիանի տարածաշրջանում, մեկը Խնձորեսկի, որտեղ բևեռվելու են այդ հիմնական տեխնիկաները իրենց սերվիզային սպասարկումով և բոլոր ենթակառուցվածքներով, անգամ մինչև իրենց օպերատորները։ Տրամադրվել է վառելիք, գյուղացին բարձակալում է իրան ուզած տեխնիկան ցանկացած ժամանակի անհրաժեշտ քանակով, օրերի քանակով օգտագործում է դա, հետո վերադարձնում է, ինչի համար վճարում է գումար։ Ու այդ երկու մեր համոզությամբ դա շատ կնպաստի գյուղատնտեսության զարգացմանը, այսօր որովհետև կան հողեր սեփականաշնորհած և որոնք մատնվել են անուշադրության, տեխնիկա չկա, գյուղացին չի մշակում, բայց ինքը ցանկություն ունի, իրոք ցանկություն ունի։ Ո՞ւմ է պատկանելու տեխնիկան։ Համայնքային ենթակայությունը։ Համայնքին, այո, իհարկե։ Համայնքին մասնավորապես այդտեղ հիմնադրամն է ներդրում ունենալու և ինքը իր մասով լինելու է հիմնադրամին։ Ես դեմ չեմ լինի, եթե ինքը լիովին հիմնադրամին լինի։ Մեր գյուղական համայնքների մեծ մասը ոռոգման ջրի խնդիր ունեն, մասնարապես օրինակ տարիներ շարունակ Սյունիքի մարզի Շինուհար գյուղը, որը որ ամենամեծ համայնքն է համարվում, բարձրաձայնում է այդ խնդրի մասին, բայց խնդրի լուծում չի ստանում։ Նման համատեքստում արդյոք հնարավոր է համարում զարգացնել գյուղատնտեսությունը, եթե գյուղերի մեծ մասում ոռոգման ջրի խնդիր ունենք։ Մենք զուգահեռ աշխատում ենք նաև այդ ոլորտում երկու համայնքներում, Սիսիանի տարածաշրջանի, մենք արդեն իսկ համաֆինանսավորումը կատարել ենք մեր կողմից, նույն մեր զարգացման հիմնադրամի և Հայաստանի հիմնադրամն է մասնակցություն ունեցել այդտեղ, նա մեծ պրոյեկտ է, շատ 400 միլիոն դրամ արժողությամբ, և հիմա քննարկում ենք Անգեղակոտ, Բռնակոտ, որը մի քանի գյուղ, 4 գյուղ կկապի իրար այդ ոռոգման ջրով, որը համակարգը կար և գործում էր, բայց եկել է անպիտանության հիմա, և դա գրեթե ամեն տեղերը, որտեղ փոքրիկ խնդիրներ ունենք, մենք շատ արագ արձագանքում ենք, և մենք կոչ ենք անում գյուղացուն, որ ինքը չբարձրաձայնի այդ խնդիրը ու ասի, մենք ջուր չունենք ոռոգման ու ձեռքերը ծալի նստի, ոչ, ինքը պետք է շատ ակտիվ այդտեղ ունենա մասնակցություն, այսինքն եթե մենք բերում ենք իրանց, տալիս ենք խողովակ, իրանք շատ ու այդպես է ստացվում, և Անգեղակոտի դեպքում ես դες կարող եմ ասել, որ մեր առաջին խնդիր այնտեղ ճանապարհն էր, միջպետական, այսինքն M2-ից, որ տալտում է դեպի Անգեղակոտ, 16 կիլոմետր նկալյասեր ճանապարհ չկար, և մենք մեր հիմնադրամի ուժերով անմիջապես սկսեցինք վերականգնել, և դու տեսնեիք այդ գյուղացին մեկ էլ հայտնվեց եւս մեկ տեխնիկա, սեփական աշխատուժ և այլն, ու եթե մենք պետք է աշխատեինք երկու ամիս, մենք 1.5 ամսում ավարտեցինք այդ աշխատանքները համատեղ իրանց հետ։ Սեփականության զգացումը ամեն դեպքում պետք է ունենա։ Հա, իհարկե, իրանց համար էինք անում, մենք իրանք չէ, էլի կարող էր, ունենք կարող է մեկնել մտածել, ասել, չէ, գիտեք, դե անում եք, ես ինչ անեմ։ Այդ դա պետք է մարդկանց մեջ մտցնենք, այդպես ասենք, սերմը դնենք մեջը, որ մենակ խնդիրը բարձրացնելով, բարձրաձայնելով հարցը չի լուծվի։ Մենք կլուծենք 10 խնդիր, 23-րդ խնդիրին մենք էլ կսպարում ենք։ Պարոն Հակոբյան, գաղտնիք չէ, որ համայնքներում կառավարման գործընթացում հիմնականում համայնքների ղեկավարները ավելի շատ առաջնորդվում են համայնքային բյուջեները ծախսելով ծառայությունների մատուցման վրա, մասնավորապես շատ դեպքեր կան, որ նաև չեն գոհացնում այդ մատուցած ծառայությունների արդյունքները, մյուս կողմից զարգացման ծրագրեր չունեն, էլի ամբողջ ռեսուրսը ծախսվում է, ենթադրենք, աշխատավարձներ տրամադրելով համայնքային ենթակայության կառույցների, աշխատակիցների,
Ինչպես եք տեսնում զարգացումը կամ ունեք արդյոք ծրագրեր պահանջել համայնքների ղեկավարներից ունենալ զարգացման ծրագրեր եւ ներդրումներ բերել ծրագրեր իրականացնել։ Սյունիքի մարզ ունի 72 համայնք։ Բոլոր 72 համայնքները ունեն ներկայացրել են արդեն կառավարություն իրենց 5-ամյա զարգացման ծրագիրը։ Բոլոր տեղերում ակցենտը դրված է իրենց տեղակայության, ասենք այն ասպարեզների վրա, որտեղ իրենց համար հոգի հարազատ է։ Ինչ վերաբերվում է, ինչպես ենք մենք տեսնում, ասեմ ինչպես ենք տեսնում, մենք տեսնում ենք համայնքների փոխկապակված առաջությունը իրար հետ բիզնեսում։ Բերեմ ձեզ օրինակ, մենք կապանում հիմնում ենք սննդի արտադրություն, որը պահանջելու է շատ մեծ քանակի բանիշ, մոցարելա կոնկրետ, որը օգտագործել է մոտ մինչև 30 տոննա ամսեկան։ Մենք ունենք միաժամանակ ծղուկ համայնքում պաների արտադրություն, որը արտադրում է այդ մոցրոլ։ Ես հիմա օրինակ եմ բերում, ու ինքը այսօր խնդիր ունի միջազգ շուկա դուրս գալու, մարզից դուրս։ Այս դեպքում, երբ որ աշխատում է արտադրությունը, ինքը ամբողջ իր ծավալը տեղում վերցնում է, գումարած նա պետք է էլի ծավալվի։ Զուգահեռաբար այս պանիր արտադրողը արդեն պետք է ոչ միայն ամբողջ Սյունիքի կաթի խնդիրը լուծի, այսինքն ինքը ամբողջ կաթն է հավաքելու իր մոտ, որը այսօր խնդիր է մեր մոտ, կաթի սպառումը, այլ նաև գնալու վայս ձոր, որտեղ չի երիկելու ստեղ։ Ու այդ երանկյունին մենք ամենտեղ պետք է նմանատիպ երանկյուններ ստեղծենք, որ մեկը, այսինքն մուլտիպլիկատիվն էֆեկտ պետք է ստանանք միշտ։ Դա հավանաբար մեծ մասամբ առանձին բիզնեսներին է վերաբերում, անհատներին, ովքեր որ իրենց բիզնեսն են ստեղծում։ Ես նկատի ունեի համայնքների ղեկավարների բիզնես նաև մտահղացումների, ինչու՞ չէ, որովհետև հիմնականում երբ որ դոտացիաների հաշվին կամ սեփական հավաքագրման հաշվին են բյուջեն ձևավորում եւ չեն կարողանում այլընտրանքային ծրագրեր իրականացնել, խոսքս դրա մասին է, որ ինչպես եք պատկերացնում այդ ռազմավարությունը, որ հենց տեղերում համայնքների ղեկավարները ունենան զարգացման ծրագրեր, որոնք որ նախորդ տարիների կրկնօրինակները չեն։ Եթե տեղակեք վարչապետը, վերջերս այդ նույն հարցը բարձրաձայնեց, այսինքն մենք տալիս ենք համայնքապետերին համայնքին առասարակ ազատություն, համայնք բիզնես ոլորտ լիովին ազատություն, այսինքն բերեն իրանք իրանց պրոյեկտները, գաղափարները, բերեն մենք ինչով կարող ենք կոժանդակենք, եթե գաղափարներ չեն ունենա, մենք մեր գաղափարները կկիսենք իրանց հետ։ Մեկ է, դու փորած մեկ դա մասնավոր բիզնես է, դրա հիմքում անգամ եթե ինչ-որ համայնքը որոշի ինչ-որ ծրագրով, դա էլ դելա բիզնես լինելու։ Միգուցե ունիտար հիմնարկ կլինի, որը կեսը կլինի համայնքինը, 50% մասնավորինը եւ այլն, բայց մեկ է տրատակ բիզնեսը։ Եվ առաջիկայում ընտրություններ են, դուք Հայաստանի Հանրապետական կուսակցության ռեյտինգային ցուցակում եք, ուզում եմ հարցնել ընդհանուր առմամբ, ինչպես եք փորձելու աշխատել Հանրապետական կուսակցության և վարկանիշի բարձրացման, ձայների հետ կապված, այո, ապահովման հետ կապված։ Նախ եւ առաջ ես չեմ համարում, որ Հանրապետական կուսակցության վարկանիշը ցածր է, որ իրան պետք է բարձրացնել։ Միգուցե պետք է առավել բարձր մակարդակի բերել, այո, միգուցե պետք է այն մարդիկ, ով ինչ իսկ պատճառով իրանց սուբյեկտիվ, ես շեշտում եմ, սուբյեկտիվ պատճառները ինչ վստահություն են կորցրել, վերականգնել այդ վստահությունը։ Իսկ ոնց եմ պատկերացնում, շատ հասարակ, այսինքն ես չեմ պատրաստվում որևէ ավելորդ շարժում անեմ այս նախընտրական ժամանակ, քան ինչ որ ես հիմա եմ անում, այսինքն ես շուտով 5 ամիսն եմ լրանում իմ պաշտոնակցության։ Ես ինչպես մի անգամ ասացի բարի խոսքով, եւ այդտեղ երկրորդ հանգամանքը կա քրտնաջան աշխատանքով անպայման։ Գաղտնիք չէ, որ Սյունիքի մարզը միշտ բարձր ցուցանիշ է արձանագրել եւ ամենաբարձր, այո, տոկոսներն են եղել ընդհանուր հաշվում։ Մենք դիտում ենք, որ ավելի բարձր ցուցանիշ ունի ցույց տանք։ Կադրային քաղաքականության հետ կապված այդ կարծիքն է տարածված, որ ըստ էության դուք փորձում եք նախկին մարզպետի հարազատներից կամ իր կողմից նշանակված կադրերից ազատվել։ Ինչ կասեք այս մասին։ Ես կասեմ, որ բացառապես
բացարձակապես այդպիսի տենդենս չկա, միգուցե այդ սանրի տակ ընկել են այն ազնվորություններ, ովքեր երևի թե միգուցե ունեն կապ նախկին մարզպետի հետ, ես անձամբ եւ իմ թիմը որևէ նպատակ չեն հետապնդել, ես կգրեմ, եթե մարդը պրոֆեսիոնալ է իր գործում, ինքը մնում աշխատում է իր տեղում, կապ չունենալով ինքնում բարեկամնա կամ ինչ այլ հատկանիշներ ունի, եթե ոչ, իրան խնդրում ենք տեղը զիջի պրոֆեսիոնալին։ Եվ վերջին հարցս, ուզում եմ հարցնել, արդյոք ունեք ինչ-որ ժամկետ և տեսլական Սյունիքի մարզի հետ կապված, որ ձեր առջև խնդիր եք դրել հասնելու այդ ժամանակահատվածին հետևյալ արդյունքին, օրինակ։ Ժամկետ դժվարանում եմ ձեզ ասեմ, որովհետև աշխատանքը այնքան է, որ ամեն օր և տարիների վեր պետք է աշխատել, մենք մի տեղ կառուցենք, հետո կշրջվենք նորից, ամենասկզբից նորից կանցնենք։ Ես ուզում եմ եկեք շեշտեմ այն հանգամանքը, որ մեր կողմից արդեն որոշում է կացվել օդանավակայանը վերականգնելու կապանի։ Մենք արդեն ունենք եզրակացությունը ավիացիայի գլխավոր վարչության կողմից, ինչը մեզ գոհացրեց և մի կողմից ուրախացրեց, որովհետև թռիչքային ուղին ինքը բավականին լավ վիճակում է և շատ փոքրիկ խնդիրներ ունի, և հիմնական դա շենքն է կառուցվում և ինքնաթիռները, որ մենք արդեն ունենք, ու դա կնպաստի անպայման տարածաշրջանի ակտիվացմանը, երբ որ 40 րոպեում Երևանից կգան այստեղ։ Շատ շնորհակալություն իմ հարցերին պատասխանելու համար։ Ես շնորհակալ եմ։